Ինչ եք անում հիմա դուք։ Ինչ եք խոսում։ Չէ, ձեր իրավունքը չէ, ձեր իրավունքը խոսք խնդրելն է, եւ երբ որ ես ցույց կտամ, այն ժամանակ խոսելն է։ Վարման կարգով, նա խիչեսով չի, դույով հետս չխոսաս։ Երկրորդը մնա պատգամավորին սահմանած բանի, չափերի մեջ։ Խնդրեմ, որ մնաս չեմ ասի։ Խնդրեմ, պարոն Մանուկյան։ Լավ, նորմալ պահի քեզ։ Դու սկսեցիր դույով խոսալ, նորմալ պահի։ Խնդրեմ։ Պարոն Սիմոնյան, պահեք որպես ազգային ժողովի նախագահի կարգավիճակ ունեցող մարդու դերում եւ խնդրում, պահանջում եմ պատգամավորների հետ հարգարիտ։ Ինչ վերաբերվում է քվեարկությանը, ազգային ժողովի ցանկացած պատգամավոր իրավունք ունի քվեարկելու իր խղճի մտոք, կողմ, դեմ, ձեռնպա եւ ամեն քվեարկությունից հետո պարբերաբար պարոն Թունյանը թող չփորձի մանիպուլացնել եւ չփորձի հանրությանը մոլորեցնել, քվեարկում է Հայաստան խմբակցությունը, ինչպես հանձնաժողովներում իր անդամները ունեցել են դիրքորոշում։ Քիչ առաջ օրենքի նախագծի քվեարկել են կող, որտեղ համարել են ճիշտ կող։ Հիմա քվեարկել են ձեռնպա, որտեղ համարել են ճիշտ։ Պարոն Մանուկյան, իսկ ինչի՞ ձեզ թվում, որ պատգամավորը կարող է իրեն թույլ տալ նստած տեղից, իրեն թույլ տալ դույով խոսալ, իրեն թույլ տալ խոսել, եւ ազգային ժողովի նախագահ չի կարող բնականոն գործնեությունը ապահովել։ Ինչի՞ եմ ուզում հասկանամ, ձեր հետևը նստած պատգամավորին չեք նկատում, ազգային ժողովի նախագահի արձագանքը նկատում եք։ Հարգելի, քաղաքական ամբիոն է, մարդը խոսք է խնդրել, դուք դրանի պատասխան խոս խնդրեցիք, պատասխանեցիք, դրա համար կա կանոնակարգ օրենք։ Վերջացեք այդ երկակի ստանդարտները։ Վարման կարգով Արծիկ Մինասյան։ Պարոն Սիմոնյան, երկրորդ դիտողություն եք անում, դրանից հետո դուք պետք է շտկեք այդ սխալը, ոչ թե դուք էլ շարունակեք դույով խոսել, այլ դուքով խոսեք, որ շտկվեց սխալը։ Բայց եթե շարունակում եք այնպես, բայց իմ հարցը, իմ հարցադրումն ուրիշ էր։ Սահմանադրական օրենքների քվեարկության ժամանակ դուք վկայակոչում էիք պատգամավորներին, որոնք բացակայում են քվեարկությունները։ Այս մյուս օրենքների ժամանակ չեք վկայակոչում, իրենք չեն մասնակցել քվեարկությանը, թե հարկ չեք համարում բարձրաձայնել։ Պարոն Մինասյան, նախ ուրախ եմ, որ արձանագրեցիք, որ ձեր գործընկերը սխալ արեց, և ես կլսեմ ձեր հորդորը, և հետագայում կաշխատեմ չկրկնել ձեր գործընկերների կատարած սխալները,